Aspen ne demişsin? Goliath'ın kanı mı? Gnat. Şöyle çem yekum. Prostik kaktus sabata. Ну все кадри казнозу, хусу и сидес грозу, а сувине ради сразу, да цели я шустазу, левный буешь к цахи. А ну шахты, и цамар там крагинах бе. Ромьет тагавари ворц, ергер кекар, ворцавари ергер кеки субик дуб. Занге месат хога апе, операй еркичат тагавари сак гак хазари. Ջանյատ վեկան նորմալ երկի իտոք, սախ տեն է, դրսիպ սյուրեր ունեն է, լոս պաղայի առալան դեն այի, միատ իրա պարվին չես կարում ու։ Ջախ է կյանքս մի անգամիս դարնացար, եմ սիրելի սարած պարճար հերացար, առաջի սերնի առորած, Սրտիս նրասինա հետք մենաց, Սմիրա հիկրվել նարախ, միշտ են մենաց, հախոր գնաց. Ապե տեսեք որցավարի մորնա, բրա, որցավարի տեսեք որնա։ Ավիցերի, ավիցերի։